Այսօր փաստաբանները մեկօրյա բողոքի ակցիա անցկացրին, պահանջելով քաղաքացիական տվյալարարության օրենսգրքի նախագծից հանել փաստաբանների հանդեպ մինչև 100 000 դրամի սանկցիաների կիրառումը։ Ի դեպ, մինչ այս նման սանկցիաները ներառված էին դատական օրենսգրքի նախագծում։ Մենք միշտ մարդկանց իրավունքները պաշտպանելիս հանդիպում ենք դժվարությունների եւ պետական մարմինների հակադրությանը, դիմադրությանը, կարող ենք ենթադրել, որ նաեւ դա արվում է փաստաբաներին ճնշելու համար։ Փաստաբաների պալատը եւ գլխավոր դատախազությունը առաջարկներ են ներկայացրել արդարադատության նախարարություն այդ դրույթները օրենքի նախագծից հանելու համար։ Նախարարությունը չի ընդունել ներկայացված առաջարկները, հիմնավորելով, որ եվրոպական մի քանի պետություններում այսպիսի կարգավորումներ գործում են։ Նույն դատական օրենսգրքի նախագծի մեջ գրված է, որ դատական տուգանքի մասին դրույթները գործելու են 2019 թվականի հունվարի 1-ից հետո։ Եվ մենք ասում ենք, եթե դուք չունեք հրատապության խնդիր, ավելի լավ է հանգիստ նստենք, քննարկումներով ինչ-որ մի լուծում գտնենք։ Այն դիտարկմանը, թե միգուցե փաստաբանների հանդեպ սանկցիաների վերաբերյալ օրենսդրական առաջարկն արվել է դատավորների միջնորդությամբ, պալատի խորհրդի անդամները բացառեցին։ Մենք դատարանների հետ որևէ խնդիր չունենք։ Այսպես փոխադարձ համաձայնությամբ մենք դատարանների հետ աշխատում ենք, բացառությամբ մի քանի դեպքերի կներեք 1900 փաստաբանի մեջ, եթե մեկ տասնյակ փաստաբաններ իրենց վատ են պահում, դա ամենտեղ լինելու է եւ մենք դրա դեմ պայքարում ենք։ Ինձ հայտնի չէ որևէ դեպք, որ որևէ դատավոր բողոքարկած լինի պալատի խորհրդի որոշումը։ Այսինքն նշանակում է, որ պալատի խորհուրդը միշտ օբյեկտիվ, բազմակողմանի եւ լրիվ քննություն է իրականացրել եւ նաեւ ասեմ, որ նաեւ այն հանգամանքը, որ նշված որոշումները որոշումներով հարուցված կարգապահական վարույթները կարճվել են, դա փաստում է այն մասին, որ դատավորները միշտ չէ, որ ճիշտ են եղել։ Փաստաբանները պատրաստվում են շարունակաբար բողոքի ակցիաներ անել, եթե իրենց պահանջը չբավարարվի։ Ես առաջարկ եմ անելու, միգուցե մյուս շաբաթ էլ անենք, երրորդ անենք, եթե հարցը դրական լուծում չի ստանա։